Ճիշտն ասած, ասել այնպիսի մի երևույթի կողքով, ինչպիսին գիտելիքների տոնն է, սեպտեմբերի 1-ը, մենք չենք կարող, ուստի սկզբից եւ այդ ես մեր շնորհավորել բոլոր մանկավարժներին, դպրոցականներին, առաջի դասարանցի մեր փոխրիկներին, մանկապարտեզների դայակներին, բոլորին, ծնողներին, այս հրաշալի տոնի արդիվ մաղթում եմ, որ մեր երեխաները լավ սովորեն, առանց երկինք ունենան։ Ահա այդ մաղթանքների թվում եւ ձգտման թվում է նաեւ այն, որ մենք ուզում ենք ի վերջո բարեհարմար քաղաք ունենալ, լավ քաղաք ունենալ, որտեղ մեր երեխաները դաստիարակվեն մաքուր շրջապատում, մաքուր եւ հոգեկան առումով, եւ սանիտարական առումով, ունենան էկոլոգիապես մաքուր օդ, դարձյալ նաեւ բարոյական առումով, եւ այլն եւ այլն։ Մի հետաքրքիր զուգատիպությամբ պարսում է, որ այս օրերին տարբեր խմբեր ձգտում են հենց դրան, այսինքն առաջադրվում են ավականու անդամներ, քանզի շուտով ընտրություններ են, եւ այդ թիմ ընտրություններում ոչ մեկը չի խնայում իր ամբողջ բառապաշարը, գիտելիքները, իր ջանքն ու եռանդը ապացուցելու համար, որ Վանաձորը, եթե ինքը ղեկավարի, ապա կլինի ամենահարմար եւ բարեհարմար քաղաքը աշխարհում։ Ես գիտեմ, քարոզարշավը, որը սկսվեց, արդեն ի պաշտոնե հրապարակայինին պետք է լինեն այդ խոսքերը, իսկ մինչ այդ ուղղակի ասեմ, որ պարզվում է 8 կուսակցություններ են մասնակցելու մարզկենտրոն Վանաձորի ավականու ընտրություններին եւ առաջադրված են ավելի քան 300 ավականու անդամների թեկնածուներ։ Այդ թիվը ինձ ուրախացնում է եւ զարմացնում։ Ուրախացնում է, որ այն գլխից պարսում է ավելի քան 300 մարդ խիստ մտահոգված է եղել մեր քաղաքի խնդիրներով, բայց մինչ այդ ինչ ճիշտ պատճառներով չի զգացվել նրանց տեղը, չենք իմացել, որ այդպիսի մի մեծ հսկա ջոկատ ունենք, ովքեր մտածում են հարազատ քաղաքի մասին։ Եվ զարմացնում է նաև այն, որ այդ 300 անձանց մեջ հանդիպում են ազգանուններ, որոնք ոչինչ չեն ասում, բացի անուն ազգանունից, եւ թվում է, թե պատահական մարդիկ են։ Բայց ես չեմ ուզում չարախոսել, թողնում եմ իրենց խղճին, թողնում եմ այդ կազմակերպությունների ուրեմն գիտակցությանը, թե ում են առաջադրում եւ որքանով այդ մարդկանցից մենք կարող ենք սպասելիքներ ունենալ։ Ասենք, որ այս ընտրապայքարը իսկապես յուրօրինակ է, հետաքրքիր է, սկիզբն է։ Այս ընտրապայքարում ավելի շատ կանայք են մասնակցում որպես ավականու թեկնածուներ, եւ վերջապես այդ թեկնածուից 3-ից 1-ը պարզվում է երբևէ եղել է ավականու անդամ կամ արդեն ավականու անդամ է գործող։ Պարզվում է նաեւ, որ դրանցից դարձյալ գրեթե 3-ից 1-ը մանկավարժության հետ կապ ունի, դասախոս է, ուսուցիչ է կամ կրթական որևէ մի հաստատությունում է աշխատում, այնպես որ դա կարծեք թե ված չէ։ Նաև յուրահատուկ են այս ընտրություններն այն բանով, որ 3 նոր կուսակցություններ են մասնակցելու, ովքեր փաստորեն առաջին անգամ փորձում են իրենց կուսակցության ուժերը Վանաձորում։ Հասկանալի է, եւ կուզենայի հիշել այն իմ սերնդի մարդկանց մանկությունը, երբ որ զատիկից առաջ ձու էինք ընտրում ամուր ձու խաղալու համար, նախ ատամին էինք խփում, ստուգելու այդ ձվի ամրությունը, ապա նոր դուրս էին գալիս այսպես կոչված մարտադաշտ հարևանի երեխաների հետ ձու խաղացնելու։ Փորձում են մարդիկ նախ եւ առաջ այստեղ կայանալ, ըստ երևույթին այստեղ փորձ ձեռք բերել, 1 տարի հետո հանրապետական ազգային ժողովի ընտրություններին մասնակցելու համար։ Սրա մեջ էլ ված բան չկա, իհարկե պետք է այդպես լինի, ամեն մի սկիզբ առաջի քայլից է սկսվում, ամեն մի երկար ճանապարհ առաջի քայլից է սկսվում, եւ այստեղ զուտ մտահոգիչն այն է, որ հանկարծ այս մեր այսօրվա, այսպես ասած, ընտրապայքարը չվերածվի ամբողջ խավարությամբ, թշնամության, որովհետեւ փորձը ցույց է տալիս նման պայմաններում հարգելի բարեկամներ, որպես կանոն նույնիսկ հարազատներն են իրար հետ գշտում։
Վերջապես այլ ինչ կարող ենք ասել, դիտելով այդ կուսակցությունների ցուցակները։ Աչքի են զառնում որոշ ուրեմն ավականու անդամների գործազուրկ լինելը, թող ներվիացել, անվան դիմաց գրված է չի աշխատում։ Ես ուշադրություն դարձրեցի եւ չաշխատողների մեծ մասը հատկապես ընդդիմադիր կուսակցություններում են։ Դա մտածելու տեղիք է տալիս։ Եվ մենք, որ ունենք ամենաբարձր տոկոսը գործազրկության մեր քաղաքում, պետք է մտածելու տեղիք տա մեր իշխանություններին, որ ի վերջո մարդը այնքան պարապ է մնացել, չի կարողացել աշխատել, մարդը չի կարողանում տուն պահել։ Բնական է, որ նա պետք է գնար դեպի ընդդիմադիր դաշտ, եւ եթե որոշակի ուժեր, կարողություններ իր մեջ գտնում է, պետք է անդամագրվեր։ Այլ հարց է, որքանով նա կարող է այդպես մեծ չափով օգտակար լինել քաղաքին, բայց որ նա իր տեղը գտել է արդեն այնտեղ, դա զգացվում է նույնիսկ նրա կենսագրական տվյալներից։ Ասենք նաև, որ կան նաև հետաքրքիր բաներ, որ ուսումնասիրում ենք։ Ասենք մերձավոր հարազատները տեղ են գտել նույն, ասենք, կուսակցության ցուցակում, եւ կան այնպիսիք, ովքեր շատ մերձավոր մի հարազատը մի կուսակցության ցուցակում է, մյուսը մեկ այլ։ Սրա բացատրությունը ես չեմ կարող արդարացնել ոչ մի ձևով, որովհետեւ եթե մենք պետք է ինչ-որ դարձյալ ծանոթ ազգական բարեկամներով սկսենք ուզենալ ղեկավարել այս քաղաքը, հարգելի բարեկամներ, դրա նախադեպն ունենք եւ շատ բանով դա մեզ չի ուրախացրել։ Բայց եթե իհարկե կան ընտանիքներ, որտեղ կան լուրջ մտածող անձինք եւ ինչու՞ չէ, կարող են որևէ օրենք չի արգելում դա, կարող են եւ լինել։ Պարզապես այն ամենայնիվ ճշմարիտը խոսենք, դա ցույց է տալիս մարդկան ձգտումը դեպի իշխանություն, ոմանց ձգտումը դեպի իշխանություն, ամեն քերք կարողանան հասնել նրան, որ ղեկավարեն այս քաղաքը։ Ձգտում ունենալը ված բան չի անշուշտ, այլ արդեն իսկական մտահոգիչն այն է, որ կամաց կամաց հետսետը երևում է, որ որոշ մրցակիցներ բավականին խիստ մարտական տրամադրված լինելով, մարտականությունը վերենացում ճշնամության եւ վիրավորանքի։ Ահա այստեղ է, որ ես խիստ մտահոգվում եմ եւ պարզապես իմ տարիքը ներում է երևի հատկապես երիտասարդներին, այսպես ասած, ոչ թե քարոս կարդալու, խարատելու, այլ բարի խորհուրդ տալու։ Չպետք է մարդկանց նկատմամբ այդքան չար լինել։ Արդեն իսկ սոցիալական էջերում, Facebook-ում սկսվում են արտահայտություններ, որոնք պատիվ չեն բերում առաջ հերթին նրանց, ովքեր դա արտահայտում են։ Մենք չպետք է այնպիսի նախադեպ ստեղծենք մեր քաղաքում, որտեղ ամեն մի ընտրություն պետք է իբրև թե կարող է լինել ուրեմն հայհոյանքներով, ահտալով, չգիտեմ, քմծիծաղով։ Մարդավարի մենք պետք է արշանապատիվ կարողանանք մրցակցել, քննադատելու բաներ ունենք իրար, պետք է ասել, չունենք իրար, ապա այ բաներ սեղ շպրտել բոլորովին, ինչ թվում է, դրա կարիքը չկա, եւ մենք կարող ենք առանց դրա յոլա գնալ։ Իսկ ընդհանրապես վեճի ժամանակ, որպես կանոն առաջինը, սկսում են հայհոյել թույլերը, ու մուժը չի պատում, նա ստիպված է նույնիսկ նահանջելից հայհոյելու փախնել, կամ քարքցելու փախնել, կամ ցեղ գցելու փախնել։ Ես չեմ կարծում, որ ինչ-որ մեկը իրեն պատկերացնում է թույլ, ընդհակառակը ամեն մեկը գտնում է, որ այդ ուժերն ունի։ Ուրեմն եկեք մրցասպարես, տեսնենք մեր ծրագրերով, մեր ասելիքով ապացուցենք ժողովրդին, թե ով է ավելի շահավետ իր համար, մեր քաղաքի համար, այս բարի հրաշք քաղաքի համար, որը բազմաթիվ ավանդույթներ ունի դեռ վերականգնելու, եւ բազմաթիվ ավանդույթներ ունենք, որ մենք պետք է զարգացնենք ձեզ հետ միասին, հարգելի բարեկամներ։ Եվ մի բան էլ, որ այնուամենայնիվ ուզում եմ ասել, սա չի ցանկանա իշնի բամբասանքի, հավանքի մակարդակի։ Այդ ցուցակներում քիչ են բախտախնդիրները, մարդիկ, ովքեր մինչ այս որևէ բանով աչքի չեն ընկել, սրապար ղեկավար նշանակում են, կամ նրա ունեցած փորձի, ուսման, գիտելիքների, ինչու՞ չէ, բազմաշնորհության, նախաձեռնողականության, կրեատիվ մտածողության համար։ Բայց եթե որ ճանաչում ես մարդկանց,
մի կողմից տեսնում ես, թե ով է, եւ ում պետք է վստահես այս քաղաքը, եւ մյուս կողմից չես ճանաչում այս մարդկանց, 100 հոգու հարցնում ես, ով է այսինչ, ու չեն ճանաչում այս փոքր քաղաքում, նույնիսկ հայրանուն ազգանուն ես կարդում, մտածելով գուցե հորանուն ազգանունը քեզ բան հուշի, ինչքան էլ մեծ շրջապատ ունենաս, այնուամենայնիվ կան մարդիկ, որոնք պատահականորեն կարծեք թե հավաքել են զուտ ցուցակ ստեղծելու համար. Նմանները որպես կանոն պետք է որ ուզեն չուզեն զբաղվեն ձկնորսությամբ, այսինքն այն ծերունու պես, ով կարթը գցում է, ես սպասում ձկնիկի, ոսկե ձկնիկին իր երեք կամքը կատարելու համար, բայց հո մենք ձեր հետ գիտենք, որ եթե անգամ ոսկե ձկնիկ էլ են բռնում նրանք, պատահում է այդպես մանավանդ հեքիաթներում, ապա այդ հեքիաթի վերջում ի վերջո գալիս է դարձյալ հանգում է կոտրած դաշտակին, բայց այդ կոտրած դաշտակն այս անգամ սոս նրանը չի լինելու, որ երազում էր ոսկե ձկնիկ բռնել, այլ մենք հանրությունը ձեզ հետ միասին ի վերջո հանկարծ կարող է հայտնվենք այդ կոտրած դաշտակի առջև, եթե մենք իրապես մանրազնին չնայենք, ով է, ինչու է գալիս, ինչ է անելու այս քաղաքի համար։ Բոլորին մի վերջերս օրինակ խոս գնաց, թե գիտեք սանիտարիան ու աղբահանությունը չեն կարող քաղաքական ծրագիր լինել, տեխնատուրներից մեկը ոչ պակաս հեղինակավոր անձերից մեկը դա ասել էր, եւ ինչ որ մեկն էլ քննադատել էր, ես առաջին առումներ չեմ ուզում տալ, քարոզարշավը չի սկսել, չեմ ուզում որ խախտել, չեմ հասկանում, եթե այս քաղաքի պրոբլեմը սանիտարիան է, կանաչապատումն է, բարեկարգումն է, ուրիշ ի՞նչ պետք է խոսանար այդ քաղաքապետը, ի՞նչ պետք է ասի, թե Փարիզի այսինչ ռեկլամը կբերեմ այստեղ, կախեմ, թե Մարսից ինչ որ հող է բերելու կամ աստղեր պետք է իջեցնի երկնքից, մեզ պետք է, այո, հենց այնպիսի մարդիկ են պետք մեզ, ովքեր այս քաղաքի հոգսերը պետք է ուսեն, խոստանան եւ կատարեն, եւ մշտապես հաշվետու լինեն թափանցիկ աշխատելով, միթե այդպես չէ, դատեցեք ինքներդ։